Իսկ հիմա ես ուզում եմ հիշեցնել նաև ընտրություն է տեղի ունենալու հունիսի 2-ին։ Ես այդ ընտրության քաղաքապետարանի խորհրդի տեխնատուն եմ։ Իսկ եթե ընտրությունը ծախսալից աշխատանք է, եթե դուք կարող եք օգնել, եթե ի վիճակի եք, այսինքն կարող եք, ես չեմ ուզում մեկ օր ինքը դժվարության մեջ է ինձ օգնի, եթե դուք կարող եք մինչև մաքսիմում $1440 է այս տարվանը, եթե սրա վրա ձեր հեռախոսը պահեք եւ բացեք, կարող եք մտնել եւ ձեր նվիրատվությունն անեք, որպեսզի իմ ընտրությանը դուք օգտակար լինեք։ Ուրիշ նաև կարող եք հասցեն հետո կտեսնեք, կարող եք չեք ուղարկել կամ գալ այստեղ 11-10 Սոնորա փողոցի վրա է այդ մեր շտաբի գրասենյակը։ Ուրեմն սա նկարեք, եթե կարող եք օգնել, խնդրեմ օգնեք, որպեսզի այս ընտրության մեջ հաջողություն ունենամ։ Ընտրությունը այս տարվա 12 հոգի տեխնատու կա քաղաքապետարանի խորհրդի անդամակցության համար։ Ես մեկն եմ դրանցից, հասցեն մերն է 11-10 Սոնորա փողոց, սուիթ 207, հեռախոսը շատ հեշտ է, 818-2-4, մնացածը բոլորը 9։ Եթե դուք գրանցված չեք, հիմա ժամանակն է, որ գրանցվեք։ Եթե անցյալում 20 տարի, 5 տարի, 50 տարի է դուք ընտրության մասնակցում եք, եթե ձեր հասցեն փոխել եք, արդեն այդ ցանկից դուրս եք ընկել։ Քվեաթերթիկ ձեզ համար չի կա, եթե հասցեն փոխել եք անցյալ ընտրությանը ստացել եք, հասցե չեք փոխել, մինչև այս ընտրություն ամեն ինչ լավ է։ Իսկ եթե ոչ, զանգահարեք կամ դուք ձեզ գրանցեք կոմպյուտերի միջոցով, սայթի միջոցով գրանցեք կամ եկեք այստեղ գրանցվելու համար։ Մեկը սպասի մինչև լինի վերջի օրը, հետո գալիս են ասում ես բալետ չունեմ, պետք է գնաք ընտրատարածք, ամեն մարդու համար, եթե կոմպյուտերի չեք կարող կոմպյուտեր օգտագործեք, դժվար է ընտրության մասնակցել։ Անգամ գիտեք, ավելի հեշտ է, որտեղ բոլորին, նրանք որ գրանցված են, բոլորը քվեաթերթիկ են ստանալու։ Եթե գրանցված լինեք, եթե ասե չփոխած լինեք վերջին 2 տարվա ընթացքին, դուք բալետը կստանաք, եթե անցյալում մասնակցել եք։ Ուրեմն եթե չեք մասնակցել, եկեք այստեղ կամ դուք ինքներդ ձեզ գրանցեք։ Իսկ հիմա ուզում եմ խոսել այն ինչ որ պատերազմը շարունակվում է, Իսրայելը Ամերիկան իր օգնությամբ եկել են ռմբակոծում են Իրանը։ Իրանի ղեկավարներից Այաթոլլահ Խամենեին սպանվել է եւ այս վերջին ժամանակ կարևոր մեկ անձնավորություններ նաև Իրանի ղեկավարությունից երկու կարևոր անձնավորություններ իհարկե շատեր են ռմբակոծել, սպանել եւ նաև որտեղ որ հիմա նոր ձևով Իսրայելը ռմբակոծում է այսպես որ որտեղ որ այդ զինվորականները հավաքված են, որովհետեւ մեքենաները կանգնեցնում են, չեք են անում, քննության են ենթարկում, գնում են դրանց նաև այդ մի քանի հոգուն բասիջ ասում են կրոնական ոստիկաններին նրանց նաև ռմբակոծում սպանում են, այսպես է վիճակը մինչ հիմա Իրանում 2000-ից ասում են ավել այսպես այս ռմբակոծումների հետևանքով մահացել են, իսկ Իրանը նաև հարձակվում է արաբական կղզիները, Արաբստանը, Սաուդի Արաբիային է հարձակվում, Ղաթար, այդ փոքրիկ կղզիները բոլորին Իրան նաև հարձակվում է Իսրայելում մինչ հիմա այս հրթիռները ինչ որ Իրանը ղրկել է այնտեղ 17 հոգի մինչ հիմա Իսրայելի մեջ են մահացել։ Հիմա Իսրայելի լրիվ տարածքը գմբեթ է, այսպես հրթիռի գմբեթ է սարքված, որ հրթիռ չկարողանա մտնի։ Իրանը ինչ որ ղրկում է տասնյակ այդպես հրթիռներ է ղրկում դեպի Իսրայել, բայց այդ Ամերիկան $5 բիլիոն ծախսել է եւ այդ գմբեթը սարքել է, որ հրթիռները չի մտնում։ Դրանով հանդերձ մի քանի հատ ինչ որ մտել են 17 հոգու մահվան պատճառն է եղել
Իրաքում, Իսրայելում։ Ես ձեզ երեք ասացի, որ նաև վիրավորվել, սպանվել են ամերիկացիներ նաև վիրավորվել են 200 ամերիկացի այս տարբեր արաբական այդ երկրներում եղել են, դրանք կլինեն զինվորական, թե կլինեն աշխարհական, մահացել են, այսինքն վիրավորվել են։ Իսկ 13 հոգի ամերիկացի զինվորականներ մահացել են նաև այս պատերազմի հետևանքով, որ նախագահ Թրամփը մասնակցեց թաղման արարողությանը, ես հիմա այստեղ շարունակենք, այդտեղից ձեզ բացատրեմ ինչ է տեղի ունենում Միջին Արևելքում։ Այսպես տեսնում եք, սա ռմբակոծում է Իրաքում, ռմբակոծությունը, քիչ հետո նաև մնացածը կտեսնեք, սա իսկ ներկայաց սենեթում այս ում որ տեսնում եք աչում Gabbard-ը այս երկրի հետախուզության Center of Terrorism կամ այդ նախարարության պատասխանատուն Gabbard-ը հայերին շատ մոտ է եղել նախքան նշանակվեր, երբ որ ներկայացնի տան անդամ եղել Հայաստան է այցելել խիստ քրիստոնյա է եւ հայերին հովանավորում էր եւ մտահոգություն էր հայտնում նախքան որ իրեն նախագահ Թրամփը նշանակեր որպես նախարար intelligence այդպես հետախուզության նախարարն է intelligent minister-ին այստեղ տեսնում եք կամ սեկրետարին որտեղ իրեն արձակնում են իրեն ասում են որ դուք ինչ եք կարծում Իրանի մասին որովհետև նախագահ Թրամփը ասում է որ Ամերիկան վտանգված է մենք գնացել ենք պատերազմի որ այդ վտանգը վերացնենք ցախում սա Ջորջիայի սենետեր է սենետի ժողովում իրեն հարցնում է արդյոք մենք վտանգված ենք պարզապես այս կինը ասաց ոչ բայց կարող է վտանգ լինի հետո այսինքն ասաց այդ անձնախումբը որ ուսումնասիրում է իրենք չեն եկել համոզման որ Ամերիկան վտանգված է Իրանի կողմից որտեղ ես ես հաճախ բացատրեմ Իրանի հրթիռները հնարավորություն ունեն որ մինչև միջերկրական գնան 1240 miles մոտարապես պատկերացրեք 2000 կիլոմետրից հասնի ուրեմն 1240-ը ամերիկան 6000 miles հեռավորության է այսինքն 9600 կիլոմետր հեռու է Իրանից եւ Իրանի հրթիռները ասացի պատկերացրեք 2000-2500 կիլոմետր է ամերիկան արևելյան մասը 9600 հեռու է արևմտյան մասը ամերիկայի 11000 կիլոմետր հեռու այստեղ ամենայն դեպս ինքը ստակացրեց որ այդ որ վտանգ կա երկրի համար թե ոչ imminent danger անմիջական վտանգ կա նախագահն է որոշում եւ այդպես իրեն հարցաքննելու ժամանակ CIA ղեկավարի նաև հենց նույն ժողովում այդ հարցը տվին եւ նա նաև massամբ այսպես հարցեր այստեղ որ տեսնում եք Լիբանանում է Բեյրութում է որ Իսրայելը ռմբակոծեց այս շենքը լրիվ վայր բերեց այսինքն նախագահին եք տեսնում պաշտպանության նախարարն է իր հետևից քայլում է իր տեսնում եք այդտեղ ասում է այդ ինչ որ իրենք հարցակում են նախագահան ասում է անհամեմատելի է ինչ որ իրենց է պատահում նրանք կվերանան եւ հաղթվելու են շատ մեծ հաղթվելու են կամ կորցնելու մեծ կորուստ են ունենալու ասում է նախագահ Թրամփը այստեղ Ղաթարն եք տեսնում եւ Իրանի ղեկավարության եք տեսնում այստեղ ժողով են մասնակցել նախագահն է այդտեղ ինչ որ տեսնում եք Իրան խիստ մի ժամանակ առաջ ժողովուրդ դուրս էին գալիս բողոքի հիմա էլ դուրս չեն գալիս Իրանում
վախենում են, երբեմն նաև մարդիկ կան, որ բարգացած են, որ կարծում էին, որ միցև կլինի կտապալվի այս ռեժիմը, իսկ ռեժիմը թվում է տոկում է այս դժվարությունները եւ անգամ իրենց հրթիռներն է դեպի Իսրայել տեսնում էիք, հարձակում են այնտեղից։ Նախապես նավթի պաշարները չէին ռմբակոծում, ուր որ գոյություն ուներ, հիմա սկսել են նաև այդ։ Սա ռումբն է, որ տարեն են Բուշեհրի մոտ, ուր որ այդտեղից Խարքի մոտ ինչ որ նավթը գնում է 5000 pound է սա, 4 հատ 5000 pound նաև այդտեղ արձակել է Ամերիկան, որ մինչև հիմա չեն օգտվել, այս ռումբը մինչ հիմա առաջի անգամն է, որ օգտվում են, պատկերացրեք 5000 pound, մոտարապես 2300 կամ մի քիչ ավելի ռումբ է, 2400 կիլո։ Խոշոր վնաս է ասել նաև Ղաթարի էներգի այդ գազի այդ թանկերն ինչ որ տեսնում եք, իրենց արտգործնախարարը ասում է, սա վտանգավոր, ամեն օր ավել վտանգավոր է լինում։ Իրանի նոր ղեկավարներին եք տեսնում, նրանք որ ավել փորձառուին մի մասը մահացել են կամ սպանվել են, այստեղ տեսնում եք Ղաթար, United Arab Emirates, Saudi Arabia, Իրանը հրթիռներ դեպի իրենց այդ երկրները նաև արձակում է, Քուվեյթը այսպես տեսնում եք, Իրանը 1.25 միլիոն բարելս նավթ էր արտադրում օրեկան եւ նաև գազ, բնական գազը, որ հիմա սկսել են ռմբակոծել, այսինքն Ամերիկան ռմբակոծում է այդ տեղերը։ Եվ այդ պատճառով որ հանկարծ նավթը մոտարապես $10 տակառը բարձրացել է եւ եթե դուք բենզին եք գնում, հիմա բենզինը Ամերիկայում այս բարձրանալու պատճառով բենզինը 94-95 سنت բարձրացել է։ Միջին բենզինի գինը ինչ որ կա Կալիֆոռնիայում միշտ մոտարապես $1.80, $2, կապված որտեղ Կալիֆոռնիա ապրում եք, թանկ է լինում։ Հիմա նաև եթե այսօր դուրս եք գնացել, եթե տեսած լինեք, Ամերիկայի միջինն եք տեսնում 94 سنتով մարտի 1-ից նախքան այդ գիշեր ինչ որ պատերազմը սկսեց, գինը բարձրացել է, մեզ մոտ նավթը հիմա մոտավորապես մոտեցել է $6, որոշ տեղերում $8, $7, այդպես է բենզինը մեզ մոտ, բայց սա Ամերիկայի միջիններ ինչ որ տեսնում եք։ Նաև փոխնախագահան այսօր ասում էր, որ սա ժամանակավոր է, բենզինի գինը կիջնի, մարդիկ, որովհետև մտահոգություն են հայտնում, աշխատում են այդ մտահոգությունը փարատել, ինչ որ տեսնում եք այստեղ փոխնախագահն է այս երկրի։ Այսպես պատերազմը դեռ շարունակվում է եւ նորից Բեյրութում ուր որ մուսուլմաններն էին ապրում, այս շենքը այդ տարածքով մուսուլմաններն են ապրում, Իսրայելը ռմբակոծում է։ Իրանում այդ ղեկավարները ինչ որ սպանվել են, տեսնում եք մեծ շուքով տանում են թաղելու այդ իրենց ղեկավարներին, ասացի անվտանգության կամ հետախուզության ղեկավարը սպանվել է, ուրիշ կրոնական ղեկավարներ նաև թիրախ են եղել այս կորուստը, այս աշխատում են մեկ առ մեկ ղեկավարներին վերացնի Իրանը, որպեսի միշտ քաջալերում են, որ ժողովրդին դուրս եկեք եւ այս ռեժիմին տապալեք, բայց ռեժիմը դեռ թվում է կոնտրոլ ունի, երկրի կոնտրոլ ունի, անգամ քուրդերը առաջարկել են, որ այսպես մտնեն երկիր եւ տապալեն այս ռեժիմը, որ Ամերիկան դրան համաձայն չի, որովհետև Թուրքիան շատ դեմ է, քուրդերը մխրճվեն պատերազմի մեջ, որովհետև եթե այդպես է,
հետո Իրանի մի մասը քուրդերը նաև կմիանան Իրաքի քուրդերին, հետո առիթը կլինի Թուրքիայի մեջի քուրդերին նաև պահանջները օրստորե կմեծանա իրենցը եւ կվտանգի նաև Թուրքիային, դրա համար Թուրքիան Ամերիկային հիշեցնում է, որ դուք քուրդերին մի զինեք, որ գնան Իրանը տապալեն, որովհետեւ դա վնաս է հասնելու նաև Թուրքիային հետո, երբ որ կարողանան մի տարածքի գլուխ կգան կամ գործի աշխատանքի գլուխ անցնեն։ Ես ուզում եմ նաև խոսել Իրանում շարունակենք, եթե տեսնեք ինչ է պատահում, այստեղ մեկ սենատոր Փիթերս տեսնում եք հարցնում է իր գործընկերին էր հարցնում, որ քիչ պիտի լինելու է հիմա նախապես այդտեղ Քրիստի Նոմ նախարարն էր, մի կին էր նախարարը Department of Homeland Security, այսպես եւ Մինեսոտայում երկու աշխարհականներ, որ դուրս էին եկել, երկուսին սպանում են այս immigration-ի ոստիկանությունը։ Այդ կնոջից շատ դժգոհ մնաց նախագահ Թրամփը իրեն ասաց, որ աթոռը լքի, հանեց աշխատանքից, իսկ մեկ սենատորի առաջարկել է, որ նրան նշանակեն Department of Homeland Security տեսնում եք այստեղ։ Սա ինքը մինչև հիմա սենատոր է եւ մինչև նշանակվի, հետո կհրաժարվի իր աթոռից, բայց այսօր սենատորների մոտ սենատորները պիտի իրեն հաստատեն, ուրեմն այս սենատորը ում որ տեսնում եք Մարկ Վեյն Մալեր անունով է, սա նախկին նախարարուհին էր, որ հիմա նախագահ Թրամփը իրեն աշխատանքին ցաներ է, իրեն պիտի փոխարինի։ Department of Homeland Security խոշոր department է եւ այս department-ը 220,000 մարդ է աշխատում։ Սենատի ժողովում այսօր այս սենատորը մեկ ուրիշ ռիփաբլիկան, երկուսն ռիփաբլիկան սենատորներ են, միասին ծառայում էին, բայց հարաբերությունները խզվել էր, այնտեղ տեսնում եք սենատոր Փոլին եք տեսնում, որ լրիվ պատերազմին հետ դեմ է, որովհետև ասում է սա մեր պատերազմը չի, ոմանք այդպես են արտահայտվում, Ամերիկայի պատերազմը չի, մենք տեղի ենք մխրճվել այս պատերազմի մեջ, իսկ այս սենատորը, ում որ նախագահ ուզում է նշանակի, շատ ինչ որ Թրամփ ասում է այդպես է, բայց բնավորությամբ սուր բնավորություն ունի, մարդկանց հետ այսպես վիճաբանության մեջ էր ընկնում այս սենատորը, այնտեղ սենատոր Փալն է, որ իրեն ասում է, որ պիտի ներողություն խնդրի իր անցյալի այդ կոպիտ արտահայտությունների համար, որովհետև մյուս սենատորին, ում որ ագնոցով տեսնում եք, իրեն կանչեր էր, օձեր կանչել, որովհետև Թրամփի հետ, թեև ասած է միակ ռիփաբլիկանն է Թրամփի հետ վիճաբանում է, եւ ժողովում ասում էր, որ այն սենատորի հարևանը վիճաբաներներ, հետո եկել խփերներ, այն ագնոցավոր սենատոր Փալին վիճաբաներ, հիմա այս սենատորը ասում է, այսինքն ժողովներում մեկում ասել էր, որ հիմա հասկանում եմ ինչու են իրեն ծեծել, ամենայն դեպս այս նախարարությունն է ինչ որ պիտի ներկայացնի եւ նախագահի այսօր տեսնում եք ներկայացնի տան խոսնակը ագնոցով տեսնում եք իր կողքին է նախագահի ցախ կողմն է 6 զինվորականներ ինչ որ սպանվեցին այս պատերազմի հետևանքով իրենց օթանավը որ վարելանյութ էր հասցնում վայր ընկնում եւ մահանում են իրենց դիակները բերում էին այսպես հարգանքի այսպես տեսեք դիակների արչեւ այսպես հարգանքի իրենց հոգու հարգանքի համար կանգնել են հիմա մեկ անձնավորություն այստեղ տեսնում եք այս անձնավորությունը որ նախագահը նշանակել էր իրեն հակաահաբեկչական anti counter terrorism
ինքը նշանակված էր այդ անձը որ տղամարդը ինչ որ տեսնում եք նշանակված էր ինքը ասաց ես չեմ կարող շարունակել որովհետև հակահաբեկչական աշխատանքեր պատասխանատուն էր որ այս պատերազմը անտեղի սկսվել է Իրանը մեզ վտանգ չէր սպառնում եւ մենք գնացել ենք պատերազմի մեջ ենք ընկել Իսրայելի համար ուրեմն ես իմ աթոռից հրաժարվում եմ ու հրաժարվեց իհարկե զինվորական եղել նախագահին միշտ հովանավորում էր նախագահը իրեն շատ հավանում էր դրա համար իրեն նշանակել էր հակահաբեկչական կամ counter terrorism-ի պատասխանատու էր նշանակել եւ թողնում հեռանում է եւ իրեն նման ուրիշ մարդիկ առաջի անգամ ասում են որ Իսրայելի համար մենք գնացել ենք պատերազմի ուժող ենք հունիսի 2025-ին տեսնում եք այնտեղ Իրանին ռմբակոծել էր ամերիկան ռմբակոծել էր եւ այդ ժամանակ նախագահ Թրամփ ասել էր որ իրենց բոլոր ինչ որ պատրաստում են ատոմական ռումբ պատրաստեն այդպես ռումբեր պատրաստեն մենք վերացրել ենք իսկ հիմա գնում են նորից ռմբակոծում են դրա համար ոմանք ասում են Իրանը ռումբը չուներ տարիներ կտևեր եթե ատոմական ռումբ ունենար Նաթանյահուն Իսրայելը Թրամփին ճնշում տրին վրան եւ ինքը ընդունեց եւ այսպես 65000 զինվորական Ամերիկայի երկու ամենախոշոր ռազմանավը տարեն այնտեղ Ջերալդ Ֆորդ ռազմանավը որ միջերկրականում Իսրայելի սահմաններին կանգնած է որ ապահովի այդ շրջանը թեև ինքը Իսրայելը գմբեթ ունի այնտեղ այդ նավի մեջ Ամերիկայի ամենահզոր աշխարհի ամենամեծ նավը որ 5000 զինվորական կարող է տեղ տալ իր մեջ մի մաս այսօր հրդեհվեց եւ 600 զինվորականներ որ իրենց մահճակալը այդտեղ էր այդ մասը որ հանրակացարան ունեն նավի մեջ հրդեհվել էր այդ զինվորականները պետք է գետնի վրա պարկեին ես հիմա եթե շարունակենք տեսնեք այս մասին ավարտեմ նյութը այստեղ նորից տեսնում եք այդ մալերին եք տեսնում եւ Rand Paul-ին տեսակ այդտեղ որ երկու սենատորներ են ուզում եմ ցույց տալ հիմա ինչու մտահոգ է այս Rand Paul-ը որ բժիշկ է միաժամանակ աչքի վիրահատող բժիշկ է Rand Paul-ը իր հայրն էլ նաև այդպես ներկայացնի տան իրեն ասում է որ դու պետք է մասամբ կարողանաս քեզ կոնտրոլ անես որովհետև մեր սենատում մի ժամանակ առաջ էր որ այս սենատորը մեկ հոգի որ բանվորական Labor Union-ի անդամ եկել էր ինքը բարձրանում է հիմա կտեսնեք եթե նոյեմբեր 2023-ին էր այս մարդու հետ ինչ որ աչում տեսնում եք բարկանում է հիմա իհարկե գիտեք երբ որ հիմա այսպես երկուսի միջև այսպես հարաբերությունը բարելավել են երկուսը բայց ամենայն դեպս այդ ժողովում ինքը երբ խոսում էր դրա համար է որ այս նախարարը այսինքն սենատորը իրեն հարցնում էր որ արդյոք կարող ես քեզ կոնտրոլ անես սա մեծ նախարարություն է արդեն այս նախարարության անուշադրության հետևանքով երկու ամերիկացիներ Մինեսոտայում սպանվել են այս երկուսը սպանվել էին եւ այստեղ սենատոր Փիթերս մեկ ուրիշ սենատորը նորից այդ իրեն այսպես խիստ բնավորության հետևանքով հարցեր տալիս որ կարող է իրեն կոնտրոլ անի 220,000 մարդ է աշխատում սենատորը եթե դառնա նախարար ինքը իրեն կոնտրոլ կանի թե ոչ ես մի տաթար վերցնեմ երբ վերադառնամ տաթարից օդանավակայանի մասին պիտի խոսեմ ծրագիրը հովանավորում է Էլին Մարտիրոսյանն է հովանավորում 611 North Brand փողոցի վրա է գտնվում եթե դուք accident-ը կունեցել եւ դուք մեղավոր չեք ձեր մեքենայի վնասը պիտի ձեզ վճարեն նաեւ եթե մարմնային վնաս եք ունեցել դուք կամ ով որ ձեր մեքենայի մեջ է եղել այդ հարցերով զանգարեք խոսեք Էլին Մարտիրոսյանի հետ
որը Գլենդելում ասացի վրան փողոցի վրա է գտնվում եւ դուք պետք է հատուցում ստանաք որովհետեւ այդ հատուցումը ճիշտ հատուցում լինի անպայման դուք կարիք ունեք փաստաբանը ձեզ ներկայացնի ցանկարեք այս հեռախոսահամարին Central Avenue Pharmacy ովանավորում է ծրագիրը իրենք դոկտորը 30 տարի 35 տարի տեղատուն է ունեցել Գլենդելում որ շարունակվում է Կալիֆոռնիա փողոցի վրա իրենց նոր կենտրոնը բաց են արել Sunland քաղաքում Թահանգայի անմիջապես հարևանության է գտնվում այս տեղատունը եթե որևէ տեղեր պիտի վերցնեք Central Avenue Pharmacy այցելեք Sunland-ում կամ զանգահարեք այս հեռախոսահամարը եթե դուք Sunland, Թահանգա, Սիլմար, Simi Valley բոլոր այդ շրջաններում բնակվում եք այս հեռախոսահամարին զանգահարեք ծրագիրը նաև ովանավորում է Երևան Post-ն է ովանավորում ծրագիրը $2.99 եթե օթանավով պիտի ղրգեք եթե իմ անուն տակ վրեժի անուն տակ մի փանդը $1.99 ասացեք որ տեսել եք ռեկլամը վրեժի ծրագրում կամ ալիքում տեսրեք այս ալիքում եւ $1.99 եք վճարելու իսկ եթե նաեւ մեկ ծանրոց ղրգեք այս Երևան Post-ի միջոցով որ Granada Hills-ում է գտնվում Երևան Post Granada Hills-ում է գտնվում մեկ ծանրոց իրեն հանձնեք երկու ծանրոցը ձեր անվճար կտանեն $30 մեկ ծանրոց վերցնեք երկու $30 այս բաքսերը անվճար կարող եք վերցնել ինչ որ ցանկություն եք տնել այս ծանրոցների մեջ ղրգել Հայաստան Նաև մեքենա կարող եք ուղարկել խիստ եղջված է $700 առնվազն իջեցրել են ասացեք իմ անունը տվեք եւ այսպես ավելի ժան գնով կուղարկեք Հայաստան կահկարասիկ ունեք կարող եք ղրգել եւ եթե նավով այսինքն գումար պիտի փոխանցեք գումար փոխանցելիս ընդամենը 1% եք վճարելու Երևան Post-ում ծրագիրը հովանավորում է Շահին Թուր հովանավորում է ծրագիրը գտնվում է այսինքն դեպի Ժապոնիա կազմակերպեն են թուր 10 օր է այս մայրերի օրվա առիթով է $3690 զանգարեք այս հեռախոսահամարին դոկտոր Բարսեղյան եւ Մահտեսյան ատամնաբուժներն են հովանավորում ծրագիրը Ալիվ եւ Գլենոքս փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում ատամի հետ որևէ հարցեր ունեք Լինդի հետ այս հեռախոսահամարին զանգարեք ժամադրություն վերջեք Մարգանյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում ծրագիրը եթե դուք վարձեք մի բնակարան դա պիտի մաքուր լինի բնակելի լինի այդ բնակարան մրջուններ չպիտի լինի միջատ չպիտի լինի պահարանի մեջ բարձրանայիչնի մուկ չպիտի լինի եթե այդպես է ձեզ պիտի հատուցում տան Կալիֆոռնիայի որտեղ ապրում եք Կալիֆոռնիայի մեջ կարող եք զանգահարեք այս հեռախոսահամարին դուք ոչինչ չեք վճարում մինչև եթե կարողանա ձեզ համար գումար վերցնի այդ գումարից հետո կվճարեք փաստաբանին ծրագիրը նաև հովանավորում է Court Furniture հովանավորում է ծրագիրը Central Emertel-ի հատման կետում է ամենամեծ furniture-ի խանութներից է 100-ից ավել խանութ ունի Court Furniture-ը Central Emertel Glendale-ում Yokled եւ 405 Freeway Orange County-ում Santa Ana-ում San Francisco-ում New York-ում Miami-ում ամենտեղ խանութներ Թեքսասի մեջ խանութներ ունեն այցելեք եթե նոր մատրես եք ուզում կնեք գրասեղան սեղան աթոռներ Court Furniture-ում կգտնեք կվերադառնաք Եթե օդանավակայան պիտի գնաք ավել շուտ գնացեք առնվազն 3 ժամ ինչու որովհետև քիչ առաջ նաև նշեցի որ Department of Homeland Security այդ նաև TSA այդ ոստիկանությունը ինչ որ ձեր ճամբրուկն է նայում ձեր փասպորտն է նայում եւ ահա այսպես աշխատավարձ ունեն department-ը
ուրիշ դիպարտմենտների, այսինքն նախարարության բյուջետը հաստատեն է դեմոկրատները ասան այս դիպարտմենտը, որովհետև իր մեջ նաև կա այդ սահմանապահները եւ իրենց մեջ կան այդ immigration-ի ոստիկանություն, ասում են դրանք, որ սպանեցին երկու հոգու մարդկանց հետ լավ չեն վերաբերվում, անգամ ամերիկացիներին ձերբակալում են, որ եթե սպիտակ չեն ձերբակալում են եւ երկրից վտարեն էին մի քանի անձիկին, այսպես դեմոկրատները ասում են բյուջետը չենք հաստատելու, մինչև փոփոխություն բերեք այդ ոլորտում։ Հիմա դեմոկրատները առաջարկում են, որ TSA, այսինքն այս մարդկանց, որ ոստիկանները որ չեք են անում, նրանց հետ հարց չունենք, իրենց բյուջետը հատկացնենք, շարունակեն ռեփաբլիկանները չեն ընդունում, որտեղ մտահոգ են, հետո կարող է այդ immigration-ի ոստիկանության եւ սահմանապահների շատ երկար տևի, այս կարող է ճնշում լինի դեմոկրատների վրա, որ ավել շուտ համաձայնության կա, բայց 5-րդ շաբաթն է 33 օր է, որ այդ բյուջետը չի հաստատվել եւ այս TSA Transportation Security Administration-ը, որ օդանավակայաններում այդ ոստիկաններին տեսնում եք, աշխատավարձ չեն ստանում։ Եթե աշխատավարձ չեն ստանում, ոմանք զանգում են, ասում են հիվանդ եմ, չեմ գալիս։ Դրա համար այսպես խճողված վիճակ է ամեն տեղ, որևէ օդանավակայան, անգամ որոշ օդանավակայաններ, որովհետև երբեմն մեկ անգամից ավել փոքր են, այս ոստիկանություն չի գալիս, չեն կարող աշխատեն, ասում են փակենք, որպեսզի մինչև վիճակը հստակացվի։ Ես հիմա ուզում եմ այստեղ ցույց տալ, եթե Մայամի օրինակ օդանավակայանը այստեղ բողոքում է, որ տեսնում եք Ատլանտա եք տեսնում 3 ժամ ավել, այս մյուսը տեսնում եք նորից Ատլանտա, Ջորջիայի կարևոր բողոքում են եւ ուրիշ Լոգարդիա Airport տեսեք ինչքան մարդ է այնտեղ կանգնել սպասում եւ այսպես 10%-ը միայն 10% ասել են, որ չեն կարող կամ, որտեղ տարբեր պատճառներով հիվանդ են եւ այլն այդպես պատճառաբանում են, չեն գալիս աշխատանքի եւ աշխատում են ուրիշ ձևով գումար հստակ ունենան։ Հիմա այստեղ տեսնում եք դեմոկրատներ եւ ռեփաբլիկաններ դեմ դիմաց են եկել, իրար հետ չեն համաձայնվում եւ Homeland Security-ին ռեփաբլիկաններ ցանկություններ ընդհանուր գումարը տնեն, դեմոկրատները ասում են TSA-ի եւ ուրիշները կտանք միայն immigration-ի ոստիկանություն եւ սահմանապահներինը մինչեւ փոփոխություն բերենք, ինչպես աշխատում են, այդպես չհամաձայնվելու հետևանքով սա է վիճակը 2700 այդ ոստիկան 60000 ոստիկան աշխատում TSA-ի աշխատողները զանգերն չեն գալիս, սրանք զանգերն չեն գալիս, ոմանք այն ճիշտից դժվար է լինում, իսկ որոշ օդանավակայաններում հիմա ես այստեղ ուզում եմ ցույց տալ, տեսնում եք այնտեղ John F. Kennedy Նյու Յորքի օդանավակայանն աշխարհի ամենազբաղված օդանավակայաններից 30%-ը չէին եկել աշխատողների, այս որտեղ որ շատ ավել չեն եկել, ես ցույց եմ տալիս, ընդհանուր 10% է, բայց որոշ տեղերում տեսնում եք 30%-ով չեն գնում աշխատանքի, այնտեղ տեսնում եք նաև Թեքսասի Հաբի Airport, խոշոր օդանավակայան է 40.8%-ով, պատկերացրեք կեսից մի քիչ չեն գնաց աշխատանքի, նույնը նորից տեսնում եք այդպես վերևում Նյու Օրլինզում 35.8%-ով աշխատանքի չեն գնացել եւ ուրիշ տարածքներում իհարկե ավել փոքր տոկոսով չեն գնացել աշխատանքի, ամենայն դեպս սա է ընդհանուր վիճակը։ Եթե պիտի օդանավակայան գնաք, ծրագրեք նախապես եւ առնվազն 3 ժամ շուտ այդտեղ եղեք։ Ես ուզում եմ հիմա
շոկ է, շատ շոկ է, ամեն օր ռեկորդ ունեն, երեք ձեզ ցույց տվի, ինչպես 99 աստիճան, 100 աստիճան, որոշ տեղերում 102 աստիճան, մոտարապես 40 սանտիգրադի չափ, եթե 104 լիներ, կլիներ 40, ուրեմն եթե 100 է, այսինքն մի փոքր արույց պակաս 39 է, որ անսովոր է, մեզ համար այդպես չի, իհարկե ուրիշ աշխարհում քաղաքներ կան 40-ից միջին արևելքում 44-ն, 45-ն, բայց անձը որտեղ որ ապրում է, այդ կլիմային է սովորություն դարձնում, դրա համար մեզ համար 100 աստիճանը շատ շոկ է։ Հիմա այստեղ շարունակենք, տեսնում եք գնում են օվկիանոսի մոտ, heat alert, տեսնում եք մեր մոտ նաև Լոս Անջելեսը, տեսեք վարդագույն է, այդպես է Արիզոնայում եւ Լաս Վեգասում, այդպես շատ շոկ է, 38 միլիոն այս տարածքում այս շոկը մեծ դժվարություն է ստեղծել, դրանց մեջ նաև Լոս Անջելեսում։ Պատմական է, մենք ծմեր է դեռ 104 տեսնում եք այդտեղ Ֆինիքսում 40 աստիճան կլինի հինգշաբթի օր, ուրբաթ 106, այսինքն 42 կամ 41 աստիճան եւ շաբաթ օր 105 է լինել Թուսան, Արիզոնա, մեկ ուրիշ քաղաք, այդպես տեսնում եք 100 սանտիգրադի մոտ կամ 102 աստիճան եւ այդպես է վիճակը։ Ոչ ոք ծմերը չի տեսը մեկը, մենք ծմերը դեռ չենք ավարտել ծմերը 100 աստիճան կամ պատկերացրեք 38-39 աստիճան շոկը անսովոր է, այսպես մարդիկ գնում են սարերը, հետո պրոբլեմ են ունեցել օդանավով, այսինքն ուղղաթիռով, հելիկոպտերով գնացել են։ Նրանք որ մրցությունների պիտի մասնակցեն, պիտի շարունակեն, մարդիկ որ աշխատում են, ամենայն դեպս եթե դուք դրսում եք լինում, տեսնում եք ձյունը ամենը հալվերն է, էլ չեն կարողանում սկի անեն եւ տեսնում եք այդտեղ Կոլորադո, րիշ նահանգներ հրդեհ է տեղի ունենում, ձեզ ասում էի, որ եթե դրսում անձը աշխատում է, պետք է ամեն 45 րոպե գնա միտեղ, որ ավել հով է, շոկ չի, 45 րոպե մնա այնտեղ, շատ ջուր պիտի խմի, թե չէ այս այնքան շոկ է, որ կարող է ձեր առողջության վրա ազդի։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից, շարունակեմ ծրագիրը Սիզար Շավեզի մասին պիտի խոսեմ, ծրագիրը հովանավորում է, դոկտոր Թավանսի հովանավորում է ծրագիրը, աչքի վիրահատող բժիշկ է Գլենդելում 240 South Jackson փողոցի վրա է գտնվում, եթե ագնոցի կարիք ունեք, վիրահատություն պիտի կատարեք, այստեղ այցելեք։ Նաև Orange County-ում 2 ամիս է իրենց այդ այսինքն գրասենյակը բաց է արել եւ գտնվում է Costa Mesa քաղաքում։ Orange County-ն փոքր է, որտեղ որ գտնվում է, կարող եք գնալ այդտեղ եւ այս բժիշկը ձեզ կքննի։ Հարկավոր եղավ ագնոց կտա կամ գործողություններ պիտի կատարի, վիրահատություն պիտի կատարի, կանի այդ գործը։ Primate Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Primate Pharmacy-ին Glennox փողոց եւ Highland փողոցի հատման կետում է գտնվում, բայց հեռախոս շատ հեշտ է 818 000 777 818 000 777 հեռախոսը համարն է, տեղերը կարող եք գնալ այնտեղից վերցնել կամ հեռազայնեք, իրենք կբերեն ձեր տանը։ Դոկտոր Մարտին Ստեփանյանն է հովանավորում ծրագիրը, դեմքի գեղագիտական աշխատանքներ, քթի աշխատանք պիտի կատարեք, այստեղ զանգահարեք, ժամադրություն վերցրեք։ Համազգային Սայադնովան մարտի 21-ին կազմակերպել է մեծ համեր, Նունե Եսայանը ներկա է լինելու, իրենց տարեկան կոնցերտն է, ինչ որ համազգայինի տեղի ունենալու, Alex Theatre-ում է լինելու եւ մեծ երգչախումբ եւ նվագախումբ ներկա են լինելու այդ օրը։ Նաեւ Նունե Ավետիսյանը այդտեղ է լինելու ղեկավարելու այս համերգը, այսինքն
այդտեղ տեսնում եք ուրիշ արվեստագետներ նաև ներկա են լինելու։ Ծրագիրը նաև հովանավորում է դոկտոր Parker Ջահանգիրն է հովանավորում, ալերժի ու ասմայի մասնակետ է, հեռախոսահամարն եք տեսնում, զանգարեք կվերադառնա։ Cesar Chavez, տեսնում եք այստեղ բանվորական այս խումբեր կազմակերպեց եւ կարողացավ մեծ հաջողություններ ունենա իր շահ բանվորությանը։ Իսկ իրեն հարգանքի համար յուրահատուկ օր կար, որ հիշում եւ այսպես շքերթներ են կազմակերպում բանվորները, աշխատավորները, այդպես է լինում։ Հիմա բանից դուրս է գալիս, որ մի կին 96 տարեկան ասում է այն ժամանակ, որ երիտասարդ եմ եղել, որ իր հետ այս ալիքը ինչ որ բանվորական բարձրացել իր հետ համագործակցում էր, ասում է ես իր հետ 2 երեխա եմ ունեցել, հիմա ասած 95 տարեկան կամ 6 տարեկան ազնվորություն է, եւ այդ երեխաներ երբ ունեցինք, հանձնեցինք ուրիշների, ինքը իհարկե ամուսնացած էր իր երեխաներ ունեն, բայց այս կնոջ հետ էլ հարաբերություններ ունեցա, այս կինը հիմա ասում է ուրիշներ նաև եկան, ասացին մենք որ 13 տարեկան, 15 տարեկան ենք եղել, այս անձնավորությունը բռնի սերային հարաբերություն է ունեցել, նրանք հիմա 66 տարեկան, 69 տարեկան կանայք են, նրանք էլ եկավ միացան, ուրեմն այս տարի ասեն են էլ իր հարգանքին որևէ այդպես ձեռնարկ տեղի չի ունենա։ Հիմա շարունակենք, տեսնում եք Cesar Chavez-ին եք տեսնում, այս կինն է ինչ որ հիմա եկել է ասում է երիտասարդ ժամանակ ցախում տեսնում եք իր հետ համագործակցում էր, այն ժամանակ 30 տարեկան էր, այսպես տեսնում եք Cesar Chavez-ին իր երիտասարդության ժամանակ եք տեսնում, ասում է առաջին անգամ ինձ այսպես համոզեց հարաբերություն ունենա ինձ հետ եւ երկրորդ անգամ ինձ բռնապարեց այսպես եւ տեսնում եք իր հետ այս բանվորական աշխատանքների հորթա անունով այս կինը եւ ասում է ես փոր հղի էի եւ երեխաներ ծնվեցին ես հարմարացրի որ ուրիշ ընտանիքներ որ մի ստաբիլ կամ stable կյանք ունեին նրանք ընդունեն այդ երեխաներին Սա բոլորը հիմա բացահայտել էր այս կնոջ հետ եւ New York Times թերթը նրան եւ ուրիշ երեխաներ եկան, այսինքն կանայք եկան, որ հիմա 60 քանի 6-9 տարեկան են, ասում են որ երբ որ այդ երեխաները ասում են 12 եւ 13 տարեկան են եղել, այս Cesar Chavez-ը նրանց նաեւ բռնապարեն է եւ այդ հեռուստալիք նաև ձայնագրեն է թերթը ձայնագրեն են այս երեխաներին եւ առավել ուրիշ 60 հոգի հարցազրույց են արել յունինի ռեկորդներ են նայել եւ այսպես գտնում են որ նա ինքը աշխատանք արել է բանվորների այս կինն 95 տարեկանը աշխատանքներ տարեն է, տեսնում եք այստեղ առաջին անգամ 1970 թվականին Դելանո այսինքն այգիներում աշխատողներին համոզել իրեն հետևում էին, մեծ հարգանք պատիվ ուներ հիմա այսպես, տեսնում եք հազարավոր մարդ իրեն հետևում է եւ ինչ որ ասացից այս 13 տարեկան եւ տեսնում եք իր կողքին է, նրանց նաև բռնապարել է 12 տարեկան, 13 տարեկան մյուսից երեխա է ունեցել, այսպես հիմա այդ 95 տարեկանն ասում է ինձ բռնապարել է, այսպես եւ հիմա տարբեր տեղերում որտեղ որ Cesar Chavez-ի արձանը կա, տեսնում եք այստեղ սև պլաստիկով ծածկեն են, հիմա պիտի որոշեն ուզում են հեռացնեն, թե կծրագրեն, ապակայում հայտնի կդառնա։ Եվ դրա համար է այս տարի Cesar Chavez օրը չեն տոնելու կամ հիշելու։ Ծրագիրը հովանավորում է
Hollywood piano-ն է ովանավորում, եթե նոր եւ օգտագործված դաշնամուրներ պիտի կնեք, Hollywood piano այցելեք 1998 տարի է, 1928 տարի է, որ աշխատում է Hollywood piano-ն, Pasadena-ում է երկու արկի մեջ 600-ից ավել դաշնամուր այնտեղ կան, բավական այցելեք։ Raffi's Market-ն է ովանավորում ծրագիրը, եթե դուք ժամանակ չունեք ճաշ պատրաստելու, պատրաստի ճաշ ունեն իրենք։ Անրեղարիբյան փաստաբանն է ովանավորում ծրագիրը, եթե հրդեհ տեղ ունեցած ձեր տանը կամ բիզնեսի բիզնեսում եւ նաեւ accident եք ունենում, այստեղ զանգարեք։ Դոկտոր Իբրահիմի ովանավորում է ծրագիրը, թաթի վրա թաթի տակ վերք է, քայլում եք շնչասպառ եք լինում, այս հեռախոսի համարին զանգարեք։ Orange County Commerce Encino Glendale-ում ունի բժշկական կենտրոն։ Սոնաֆե տարեցների կենտրոնն է ովանավորում ծրագիրը, այստեղ տեսնում եք տելեֆոնը, զանգարեք, իրենք բաց ունեն, մինե բաց ունեն, ցես կտանեն ու կվերադառնան, այնտեղ կարող եք ժամ անցկացնել ձեր հասակակիցների հետ։ Jackpot-ն է ովանավորում ծրագիրը, ձեզ է առաջարկում հագուստներ, կոշիկներ, պայուսակներ, Pacific փողոցի վրա է գտնվում Jackpot-ը, $5 սկսած ունի հագուստներ, այստեղ օրինակները տեսնում եք, ասացի $5 սկսում է, կոշիկը, հագուստը, մինչև որոշը Եվրոպայից բերված հագուստներ, կոշիկներ են, այցելեք։ Անաշե գիֆտն է ովանավորում ծրագիրը եւ ձեզ է առաջարկում Անաշե գիֆտը, այս էլեկտրական ավելն է առաջարկում, իսկ եթե ժամացույց ունեք, բատրի կարիք ունի, եթե մեքենայի այդ տուրը բացում եք, փակում եք, բատերիայի պետք ունի, եթե լավ չի աշխատում, սեղմում եք, երբեմն բացում է տուրը, երբեմն չի բացում, բատերիան թույլ է, կարող եք այստեղ փոխել, գտնում եք Glenox փողոց, Glendale-ում, Burbank-ի հարևանության է գտնվում Jackpot, Անաշե գիֆտը, կվերադառնա։ Հայ ինժեներների գիտնականների միությունը կազմակերպել է այս Science Olympiad, տեսնում եք այդտեղ, որը տեղի է ունենալու Glendale Community College-ի մեջ է տեղի ունենալու։ Հեռախոսը կամ այս սայթը, տեսնում եք սայթը պետք է վերցրեք, տեղեկությունները բոլորը այնտեղ գրված է, եթե դուք երեխաներ ունեք, որոշ աշխատանքներ են, գիտական աշխատանքներ են կատարել եւ նրանք որ կարող են դատավոր դառնան, այսինքն judge դառնան այս երեխաների աշխատանքների համար, այսպես նկարեք սա, այս տարի virtual է լինելու մարտի 23-ից մինչև մարտի 25-ը եւ եթե դուք ցանկություն ունեք virtual-ը այդպես է լինելու, իսկ նաև մարտի 22-ին Glendale Community College-ի մեջ է տեղի ունենալու։ Բոլոր տեղեկությունների համար այդ ինչ որ տեսնում եք մեջտեղում տելեֆոնով նկարեք ու իրենց հետ կապվեք։ Dow Jones-ը եւ տեսնում եք Nasdaq եւ S&P 500 խիստ անկում ունեցան, պատերազմը դեռ շարունակվում է, այսօր անկում ունեցան։ Իսկ վերջավորությանը ուզում եմ ավելացնեմ, ես Glendale քաղաքապետարանի խորհրդի տեխնացուն եմ, որևէ հարցեր ունեք, այս մեր հասցեն է, շտաբն է այստեղ, եթե կարող եք օգնել, դուք ունեք մի վիճակի եք, որ գումարով օգնել, որտեղ ընտրությունը շատ ծախսալից աշխատանք է, այսպես վերցրեք սա եւ այնտեղից միացեք կամ կարող եք գալ չեք ունեք բերեք այստեղ մեր գրասենյակը, որ գտնվում է 11-10 Սոնորա փողոց, իսկ հեռախոսը կարող եք զանգարել 818 244, մնացածը բոլորը 9 249 9999, միշտ նոր հանդիպում։